ideas. Հայաստան են գալիս նոր գաղափարներ հոկտեմբերի 14-ին երկրի ամբողջ տարածքում կմեկնարկի առաջին Ավրորա ֆորումը։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս անգամ մարդասիրական նախաձեռնությունը միայն մրցանակի շնորհումով ու միայն Երևանով չի սահմանափակվի։ Մեկ շաբաթվա ընթացքում Ավրորա ֆորումը կմիավորի գիտության, կրթության, սոցիալական ոլորտի աշխարհի առաջատար մասնագետներին, թույլ կտա համեմատել ու համադրել իրենց մտքերը, կիսվել փորձով, ներկայացնել աշխարհն ավելի լավը դարձնող հեղափոխական գաղափարներ։ Հոկտեմբերի 14-ից 21-ը բազմաթիվ միջոցառումներ են լինելու։ Ժամանակն է մեկտեղել տարբեր ոլորտների մարդկանց, մարդասիրական գործունեությամբ զբաղվողներին, բժիշկներին, ուսուցիչներին, գործարարներին ու պաշտոնյաներին։ Սա հազվագյուտ հնարավորություն է մեկտեղել բոլորին, քննարկելու մեր ժամանակների ամենածանր հարցերը։ Գլոբալ մարդասիրական շաբաթվա ընթացքում կկայանան գլոբալ ինովացիոն ու կրթական ֆորումները, Արարատ Challenge Fest, բաց դասախոսություններ նվիրված Դիլիջանի միջազգային դպրոցի հնգամյակին։ Կլինեն կլոր սեղան քննարկումներ, մշակութային միջոցառումներ։ Ավրորա ֆորումի շաբաթվա կուլմինացիան մրցանակի շնորհման ամենամյա 4-րդ հանդիսավոր արարողությունն է Ավրորայի նախորդ տարիների ու նոր հերոսների մասնակցությամբ։ Այս տարվա Դափնեկրի անունը հայտնի կդառնա հոկտեմբերի 19-ին։ Ընտրող հանձնաժողովը 2019-ի Ավրորայի 3 հերոսներին ընտրել է 72 երկրներից առաջադրված 719 հավակնորդներից։ Դանդաղ, բայց սա դառնում է գլոբալ շարժում։ Մենք տարեցտարի փորձում ենք խթանել այն, այնպես անել, որ աշխարհում յուրաքանչյուր մարդ զգա, որ ինքն անձամբ կարող է Ավրորայի մասը լինել։ Եվ խոսքը մի քանի մարդու մասին չէ, որոնք կոնկրետ վայրում են գտնվում, սա բոլորին է վերաբերում, յուրաքանչյուրը կարող է սրա մասը լինել։ Ավրորա մարդասիրական նախաձեռնության նախագահ եւ 2017 թվականի Ավրորա մրցանակի դափնեկիր Թոմ Քաթինան ընդգծում է, մրցանակն ընձեռում է մարդասիրական շղթան շարունակելու հնարավորություն՝ $1,000,000 պարգևը փոխանցելով մարդասիրական գործին։ Ավրորա ֆորումի շաբաթը կեզրափակվի Երևանում սպասվող մեծ համերգով։ Դավիթ Սարգսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։